Թշնամու գնդակից խոցված ճակատագիր, մոլորված երեք կյանք պատերազմի ու խաղաղության սահմանագծին։ Կյանքը մեկ անգամ չէ, որ նրանց փորձության ենթարկեց, ցավը բազմիցս ապտակեց, բայց կարոտն ու հարազատ հոգու կանչը անպարտելի էին։ Անհասցե ծնվածները հեռուստասերիալի վերջին սերիային ընթառաջ, ինչպես ստեղծվեց այն։ Ինձ համար շատ պատասխանատու էր խաղալ մի կերպար, որը որ պետք է տանի ֆիլմի կարևորագույն և ամենաբարդ կոնֆլիկտները։ Առաջին կերպարն էր ու անչափ շնորհակալ եմ, որ այդ կերպ ընդունվեցի ու սիրվեցի։ Ինչ ճանապարհ անցավ և ինչ հանգուցալուծում կստանան ձեր սիրելի կերպարները։ Բոլորս ընտանիք ենք ու այս ընդհանրապես բառեր չեն, որոնք անթատ կրկնվում են։ Այդ իրոք այն է, ինչ մենք զգում ենք։ Բոլոր ներկայացուցիչները, որոնք մասնակցել են այդ դժվարին գործին, այսօր հուզվում ենք, այսօր մտածում ենք, որ ինչ-որ մի կյանք մեր մեջից գնաց։ Երբ սերիալում սկսվեց նկարվել, առաջ հերթին հասկանում ես, ինչ բանա թիմը, ինչ բանա կոլեկտիվը, որի կարաս կարոտ ես։ Անասե ծնվածները հեռուստասերիալը թերևս ևս մեկ անգամ ապացուցեց, որ կյանքը բոլորից լավ գիտի իր հերոսների երջանկության ուղին, որ փորձություններին դիմանալը պետք ու հավատալ է միայն պետք, որ հերոսի զավակները չէին կարող պառակտված մնալ։ Այն, ինչ մնաց կադրից դուրս։ Անհասցե ծնվածները, ֆիլմ ֆիլմի մասին, ուրբաթ օրը, ժամը 21-ին, Armenia TV-ի եթերում։